Մենք մեկ տարի շարունակ ապրում ենք մի ընթացքի մեջ, որը կոչել ենք Սրբազան պայքար։ Շաբաթօրյա իր ելույթում ասաց Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը։ Սրբազան պայքարի առաջնորդը հիշեցրեց, որ անցյալ տարի այս օրերին ժողովուրդը հրապարակներում, փողոցներում էր։ Բագրատ Սրբազանը շեշտեց, որ այդ ճանապարհի մեջ բոլորն անխտիր մեծ ու փոքրով դուրս են եկել հրապարակներ իրենց կամքն արտահայտելու եւ շարունակում են այն արտահայտել։ Բայց մենք փաստեցինք եւ վկայեցինք միասին, որ մեր ժողովուրդը մեռած չէ, այլ միգուցե ննջում է։ Մեռած չի կարող լինել մի ժողովուրդ, որի ճանապարհը գծված է նահատակության ճանապարհով, որի ճանապարհը գծված է հաղթանակների ճանապարհով, եւ չի կարող մեռած լինել մի ժողովուրդ, որի ներսում, իր խորքում, սրտի անկյունում, ամենավերջին անկյունում կրում է այդ մեծ տեսիլքը, ձգտումը, կամքը, ցանկությունը ոտքի կանգնելու, քայլելու։ Սրբազան պայքարի առաջնորդը նշեց, որ հստակ ասել է. «Մի վախեցեք ոչ մի բանից, այլ միայն հավատացեք։ Սա մնացել է մեր կյանքի նշանաբանը», շեշտեց Բագրատ Սրբազանը հավելելով, քանի որ մեր կյանքը, մեր ձգտումը, մեր տեսիլքն ամեն ինչից ավելի են։ Մենք ենք որոշելու, թե որ ճանապարհով ենք գնալու՝ հաղթանակի, թե պարտության, բարձրանալու, թե անկում ապրելու, ընտրելու ենք բարիքի, թե չարիքի ճանապարհը։